Այսօր ես գնալու եմ բացման, բացումից հետո պետք է տեսնեմ ընկերուհուս, այդ պատճառով եկեք շատ գեղեցիկ և նուրբ լուք հավաքենք։ Թողնելու եմ այս շորտը և համադրելու եմ վերնաշապիկի հետ։ Այս պարագայում հասարակ վերնաշապիկ ընտրելը ճիշտ էր, որովհետև ամբողջ ակցենտը լինելու է այս գեղեցկուհու վրա։ Մենք այսպիսի տեսք ունենք, բայց ամենավերջում ես կավելացնեմ այնպիսի դետալ, որը ձեզ հաստատ կհետաքրքրի։ Վերցնենք այստեղից իմ պայուսակը և սանդալները։ Այսօրվա իմ պայուսակը և սանդալները կլինեն Չարլզից։ Ինձ թվում է, որ խոսքերը ավելորդ են։ Սենց ոնց որ լուքը ավելի ամբողջական է ստացվում։ Պայուսակից ավելի լավ տարբերակ մենք ուղղակի չենք գտնի։ Ես պայուսակիս մեջ միշտ ունեմ կսմիճիչկա, որտեղ կա նաև օծանելիք։ Բնականաբար վերցնում եմ իմ մինի ապարատը։ Ես վստահ եմ, որ այս ականջակալները ստեղծված են հենց այս լուքի համար։ Հեսա դուք ամեն ինչ կհասկանաք։ Եթե ես հենց տեսնեի, երբեք չէի մտածի, որ սա ականջակալ է։ Մի հատ տեսեք, թե դետալները ինչքան կարող են ձեր տեսքը փոխել։ Այստեղ սովորական Apple-ի ականջակալ է և այստեղ այս թիթիզ ականջակալն է։ Միանշանակ սենց լուքը մեր ավելի և ավելի հետաքրքիր է դառնում։ Այսօրվա իմ տեսքը այսպիսինն է, իսկ դուք մեկնաբանություններում գրեք հավանեցիք, թե ոչ։ Corps. Pour construire un empire, taf sans compter tes heures. Avec l'argent que t'en tires, t'achèteras un moteur. T'iras pêcher au large, tu feras plus de marge.